Դեղորայքը մեր կյանքի կարևորագույն բաղադրիչներից է և հաճախ առաջնային դեր է կատարում առողջության պահպանման գործում, սակայն վերջին ժամանակներում դեղերի գների բարձրացումը լուրջ դժգոհություն է առաջացնում բնակչության շրջանում, հատկապես թոշակառուների համար, որոնց եկամուտը սահմանափակ են։ Շատերը նշում են, որ դժվարանում են անհրաժեշտ դեղերը ձեռք բերել, ինչի պատճառով երբեմն ստիպված են լինում կրճատել կամ հետաձգել բուժումը։ Սա դերքն вообще վառեն ու թափեն ժողովրդին, հա, քանի կապեկ մենք թոշակ կառնենք, ճիշտ է, ապրի պետությունն էլ, կառավարությունն էլ, ժողովուրդ բան է, ղեկավարությունն էլ, սաղն էլ ապրին, բայց ինչ ենք, հա, մեծ հետ եւ դեղը մարել եմ, 31 լարի եմ տվի, ահա։ Եղավ ինչ, դե թոշակառու արի ապրի, բայց ինչ վերաբերվի, դեղը քիչ եմ գոնե ուշադրություն դարձնեն, այս ապտերկի համար, գրած է այնտեղ 50, բայց այդ ոչ մի բան չկա։ 50 զեղչ է, ո՞ւր է այդ զեղչն, չտեսանք մենք։